Նորից բարև ձեզ, Ռաֆայել Մանուկյան, Արարատ տրանս ընկերության հիմնադիր տնօրեն։ Ուրեմն, զբաղվում ենք բեռնաբուխադրումներով, ունենք պահեստներ Ռուսաստանի տարածքում, հիմնականում ԵԱՏՄ երկրներից կատարում ենք բեռնաբուխադրումներ, պահեստավորումներ դեպի Հայաստան և այլն և այլն։ Հիմա երևի իմ այսօրվա խոսքը կլինի Նարեկի ելույթի լրացում կամ շարունակություն, մեկս մյուսին փոխ դրասնենք, խոսքը հիմա ավելի շատ երաշխի դնում արտահանման վրա ու դրա խնդիրների։ Այստեղ ճիշտ ասած, Վարամը, որը որ ինձ առաջարկեց այս վերնագիրը, շատ ինքը գլոբալ վերնագիրը ու ինձ ընդհանրապես տվեց 10 րոպե ժամանակ, ես կփորձեմ գոնե ես տեղավորվեմ 10 րոպե ժամանակի մեջ, բայց կփորձեմ էլ, չի նշանակում, որ այդպես կլինի։ Այսպես, նախորդ կներեք, եթե չտեղավորվեմ, ավելի ճիշտ կներեք։ Ուրեմն, Հայաստանից գլոբալ շուկա դուրս գալու ճանապարհները, ահա, այստեղ մեր մոտ ես փորձել եմ պատկերել, թե ասենք շատ արտադրողներ կամ ծառայություն մատուցողներ, ոնց են ասենք ընկալում արտաքին շուկան ու ոնց են ընկալում ներքին շուկան, ու իրենց արտադրանքը իրենք ոնց են պատկերացնում որտեղ են սպառելու, հա։ Այսօրվա դրությամբ աշխարհը գնում է գլոբալիզացիայի ու շատ արագ տեմպերով, ու ով դա կհասկանա իր արտադրությունը ու իր ծառայությունները կփորձի դրա այդ համատեղ տանել, ինքը հաստատ մի քանի տարի հետո այն ընկերությունների շարքում չի լինի, ովքեր որ կնստեն ու կլացեն երկիրը երկիր չի, արկայինը արկային չի, կամ էլ և այլն և այլն։ Այսինքն Լինկոլնը ոնց էր ասել, Աբրահամ Լինկոլնը չէ, որ ասում էր, ով ուզում է, փնտրում է, ով ցանկանում է, փնտրում է հնարավորություններ, ով չի ցանկանում, գտնում է պատճառներ, մոտավորապես այդ կարգը, եթե ճիշտ եմ հիշում։ Հիմա ընդհանրապես արտադրության ու ծառայությունների մատուցման հետ կապված, այսպես է, ապրանք և ծառայություն, վիճակը այսպես է, մենք Հայաստանում ոչ թե մենք ունենք 2.5-ից 2.9 միլիոնանոց շուկա, այլ ընդհանրապես ունենք մոտավորապես 6 միլիարդանոց շուկա։ Հայկական համայրա ցանկացած արտադրանք, կլինի դա լուսկու արտադրանքից վերջացրած ջեմերով, պահածոների և այլն և այլն արտադրությամբ։ Ինչ եմ ասում 7-7.5 միլիարդանոց շուկա, որովհետև Հյուսիսային Կորեա, այնտեղ Կուբա և այլն և այլն, դրանք մի քիչ հանում են, որտեղ դա իրոք բարդն արտահանում եմ, մոտավորապես 6 միլիարդանոց շուկա մենք ունենք, որ կարող ենք շատ լավ օգտագործել, ոքի ցանկությունը պետք։ Այնպես որ այս կողպեքները սրանք զուտ հոգեբանական են, հիմա կասեմ, թե ոնց հոգեբանական են, ոչ թե իրական։ Ուրեմն, սկսեմ մինչև առաջի քայլերին անցնելը, ասեմ ինչ խնդիրներ ունենք, որ բոլոր արտադրողները, ովքեր որ ցանկանում են արտահանեն կամ ովքեր որ արտահանում են, բախվում են այդ խնդիրների հետ, դա ուրեմն առաջի խնդիրը դա կազմակերպչական խնդիրն է, երկրորդ խնդիրը, որ քան որ երկիրը փոքր է, վարկերը նո արդեն խնդիրներ են դրանք, հա, դա ֆինանսականն է, հա, նո կազմակերպչական ասած ինչ է իրանից ներառում, հա, ինչ է իրանից ներկայացնում, օրինակ բոլորս մանավանդ հեսա արդեն սեզոնը կսկսվի արտահանման և նույն ներմուսման արտահանման ժամանակ ընդհանրապես դրսի շուկայի հետո գործ ունի, ապրանքի դեպքում Լարսի հետ անընդհատ կապ ունենում, որտեղ մեր ճանապարհը հիմնականում անցնում է Լարսով դեպի ռուսական ԵԱՏՄ շուկա կամ ծովով դեպի եվրոպական ամերիկյան շուկա, որ էլի ես սեզոնը կսկսի շտորմերի շրջան և այն և այն։ Դա ունենք, ժողովուրդ, դա ունենք, բայց դա կազմակերպչական խնդրի մեջ համտնում, որ ես օրինակը բերեմ Ռուսաստանի վրա, կարող եք ընդհանրացնել այլ շուկաների վրա, ընդհանրապես կարելի է մի փոքր ավել պահեստավորել, ոչ թե սպասել, դեկտեմբեր ամսվան նոր Լարսի խնդիրը բացվի, ասի, որ Լարսը փակվեց, ապրանքը ստեղ չհասավ, մագնիտ էր, պայմանագիր ունեի ինստուշ դուգանքի տակ գցեց և այլ և այլ, որ դա այդպես չէ էլ է, ասենք մենք Նարեկը ճիշտ է ասեց, Նարեկը գնաց,
ասես, որ հայավարին փորձենք լավ հայավարի մտածելակերպը փորձենք լավ դարձնել, բայց հայավարի մտածելակերպով թողում ենք վերջի պահին, ես ինքս շատ բանը թողում եմ վերջի պահին, ոնց հասկանում եմ, երևի գենետիկորեն հայտի արդեն մտել է այն մեջ, բայց այդ վերջի պահին չպիտի թողնենք, էլի, ասենք դժվար չի պահեստա, նույնիսկ ես արտանողների միության նախագահին անցած տարի ասել եմ, իմ պահեստները բաց են, ցանկացած արտադրող Ռուսաստանում, ցանկացած նույնիսկ առաջին քայլանով, բաժանստը թոբերի մոտ դնի, թոբերի նույնիսկ անվճար դնի, խնդիր չկա, կարա բերի Մոսկվայում, ասենք տեղավորի, բայց չկա այն վերջի պահը հասնի ու ասի, տրանսպորտը թանկացավ, ինքնարժեքը զբարձրացավ, լարսը փակվեց եւ այլն եւ այլն, այդ դրանք զուտ կազմակերպչական են, դա այդպես կազմակերպչական խնդիրներից մեկն եմ ասում. Այնպես որ վարգերի արտադրողները կամ նրանք, ովքեր որ ուզում են արտադրման զբաղվեն, ամեն ինչ մի փոքր շուտ, ընդհանրապես մի փոքր շուտ, պահածոյա, մի տարի ժամկետ ունի, մի ամիս առաջ ուղարկի, դա այդպես կազմակերպչական խնդիրներից մեկը։ Մյուս խնդիրը դա ֆինանսականն է, ասում են Հայաստանը ինքը փոքր երկիր է, ու ֆինանսները շատ թանկ են, ֆինանսները դժվար է հայթայթել, եվ այլն վարկերը շատ թանկ են, քիչ են, լոմբարդ են բանկերը, ես համաձայն եմ շատ-շատ բաների հետ, կա տենց բան, բայց մենք սովոր ենք, Նարեկը ոնց որ ասեց, մենք սովոր չենք միջնորդների, հա, մենք գնում ենք, կապնում ենք մագնիտի հետ, օրինակի համար, հա, ունենք մի փոքր արտադրություն, գնում ենք մագնիտի հետ կապվում ենք, ասում ենք հարգելի մագնիտ ցանց, հսկայական ցանց, ընդունում եմ, իմ ապրանքը ընդունի, ասում եմ, օքեյ, ընդունեմ քո ապրանքը, բայց քեզ վճարելու եմ 30-ից 60 օր, ու երբեմն որոշ ցանցեր կա մինչև 120 օր, հետո նոր կվճարեմ ապրանքը ստանալուց հետո, հաշվում եմ, տեսնում եմ, որ իրանց մոտ մեծ բյուջեի ճերպած առաջանա ֆինանսական, ու հետո հետ են հաշվում, կամ մտնում են դրա մեջ, հետո տուրս նուգանքով դուրս են գալիս ու պարտքերի տակ, ոնց որ շատ պահածու արտադրող ընկերություններ չեմ ուզում անուններ տամ, այս օրադրությամբ լուծարվեցին, ծննկացան զուտ սխալ հաշվարկների պատճառով. Ապրանքը տվեցին, սխալ հաշվարկեցին, թե գումարները երբ գալու, չկարողացան արդեն յուղացում վճարել ունկի դիմաց, չկարողացան աշխատավարձ, գազի ոստանքի, ու վերջերս ևս մի ընկերության բանկը սեփականացրեց, կարճ ասած, վերցրեց իրեն պարտքի դիմաց. Կարճ ասած, այդ ֆինանսները լուծելու մի շատ լավ տարբերակ կա, որ ամբողջ աշխարհը արտադրողների, արտադրողը խանութի ցանցի հետ անցնում է դիստրիբյուտորի կամ միջնորդի միջոցով, հարգելի արտադրողներ կամ ովքեր որ արտադրողներից պիտի լսեն կամ տեսնեն այսօրվա մեր ելույթը, զիրեք, այսպես ասած, միջնորդին մի թռեք նրա գլխի վրայով, նա շատ հարցերով ձեզ կօգնի, թե ֆինանսական, թե ձեր խնդիրները կփորձի ինքը իր միջոցով լուծել, այսպես ասած, քանի որ ինքը տարբեր բազիկյաններով ինքը աշխատում է տվյալ ցանցի հետ, ճիշտ է, որոշակի դրա մինուսներ կա, որ որոշակի մարժայից պիտի տրվի այ միջնորդին իր ծառայությունների դիմաց, այսպես արտահանման արտադրանքները Հայաստանում շատ բազմազան են, սկսած քարից, մեր երկրի ունագեր քարերից, վերջացրած թարմիր բանջարեղենով, բաղածոներով, չրեղենով, գինի կոնյակով, այստեղ լավ չի երևում, ես եմ ուզել ասեմ, եվ այլն շատ բաներ կա, ցանկացած արտադրանք կարա դուրս գա, ցանկացած քանակությամբ կարա դուրս գա, որ ասում են ճանապարհ չունենք ու այդ ճանապարհը ինքնարժեքա բարձրացնում, որ ասում են այստեղ գյուղատնտեսական ապրանքները, օրինակ Պատրճանը, հա, ասում են Հայաստանում ավելի թանկ է, քան թե Կրասնադարի շրջանում եւ այլն, ժողովուրդ ջան, այդ ինքնարժեքը կարող է ինչ-որտեղ ճիշտ են ասում բարձր հաստատում, բայց ես ձեզ բերեմ մի քանի օրինակ ու մի քանի դեպք, օրինակի համար արտահանման դեպքում, այսօրվա դրությամբ մինչև Մոսկվա արտահանման դեպքում 1 կիլոգրամ մեկ մեքենա բարձրու դեպքում, մինչև Մոսկվա արտահանման 1 կիլոգրամի վրա անգնում է ընդհանրը 29-ից 36 դրամ 1 կիլոգրամի վրա, այնպես որ ցանկացած արտահանողի համար դա թիվ չի, պատկերացրեք 1 տարավ, 1 կիլոգրամ, 1 բանկայի վրա
29 դրամ, 25-36 դրամ, ինչ է Մոսկվայը ասնում։ Երբեք դուք չասեմ, որ Հայաստանը հեռու է, ճանապարհի խնդիր կա, դրա համար մեր արտադրանքը չի կարողանում մրցակցել Ռուսաստանի հետ։ Կամ Ռուսաստանը սկսել է ինքն էլ խավիար արտադրել, հա՞։ Ժողովուրդ ջան, մենք մեր ընկերության միջոցով նույն տարեկան մի քանի հազար տոննա արտադրանք հայկական արտահանում ենք և մի քանի հազար տոննա ներմուծում ենք։ Միաց հենց օրինակ բերեմ, ուրեմն Հայաստանից արտահանում ենք, անուններ տամ, որ ավելի պատկերավոր լինի, բայց ռեկլամ թող չլինի, ուրեմն Եվրոթերմի սոկերը, նյութերը, Նոյանը, Յանը, Արարատինը, իրենք բոլորը մեր գործընկերներն են, ուրեմն արտահանում էինք իրենց նյութերը ու ներմուծում էինք Coca-Cola-ի համար էլի նյութեր։ Հիմա շատերը կմտածեն, հա, այնտեղ ծիրան, քանի որ հայկական որոշակի խտանյութեր, քանի որ Հայաստանում է ստեղծում, օրինակի համար ծիրանի նյութը հասկանալի է, որ տանենք Ռուսաստան, այնտեղից Ռուսաստանից չգիտեմ ինչ կա ռուսական պոմիդորին, հա, ռոլիկի նյութը բերեն, չէ, հենց մենք արտահանում էինք, օրինակ, դրանք էինք արտահանում, դրանք էինք բերում, բայց շատ ժամանակ վերում էինք, ասեն, արտահանում էինք նարինջի նյութ, Նոյան, արտահանում էինք, խտանյութը բերում էր, այստեղ բացում էին, նյութը ստանում էին, արտահանվում էր, ու նույն մեկինա Coca-Cola-ի համար Dobry յութը, Rich յութը, էլի նարնջի յութ, հետ էր բերվում Հայաստան։ Այսինքն կապչունի տվյալ երկրում, դիմացի երկրում, ուր որ պիտի արտահանվի, տվյալ արտադրատեսակից, տվյալ երկիրը արտադրման թե չի արտադրում, ընդհանրապես կապչունի։ Զուտ ընդհանրապես պիտի փաթեթավորումը ու գնային սեգմենտավորումը կազմակերպում, ընդհանրապես դա է պետք։ Օրինակի համար, հա, այսօրվա նկարը Հայաստանի մասն է նկարած, ցանցերից մեկում է, ի՞նչ է, մեղր, Ջորջը, հա, այստեղ չի, հա, մեղրը, տեղական, հայկական արտադրանք, տարան երկու անգամ ոնց որ թե մեծ էր քանթա, սա ավստրիական, ի՞նչ է տեղ ունեցել, մարդիկ, այն ուղարկել են ավստրիական հավերճիշտ, ոչ թե ուղարկել են, ներմուծվել է ավստրիական մեղրը, այն շուկա, որ հագեցած է հայկական արտադրանքով ու բոլորս են, մենք մեր հայկական մտածելակերպի մեջ մտածա, որ հայկական մեղրը, սարերի մեղրը շատ դառնալ։ Ես մեղրի մասնակից չեմ, կարող է և այդպես էլ է, բայց ուզում ասեմ, տեսեք, շուկան խիտ է, շուկան կա, բացի խանութներից նաև կա ծանոթի ծանոթ, Եղեգնաձորի մեղր, չգիտեմ, Ջերմուկի մեղր և այլ և այլն, որոնք որ ուղարկում են, ասենք, մեզ առնում են ձեռքի ձեռք, այս խիտ շուկայում նաև Ավստրիայից մեղրը ներգրվում, որ այդ արեստական բաղցերը, հա, հա, պլյուս, հա, գնի պարը, գինն էլ, սա երկու անգամ մեծ է սրանից տարան, երկու անգամ մոտ մեծ է, ու գին, այսինքն գինը մոտ ավորապես երեք անգամ ավելի թանկ աստացում, երեք-չորս անգամ ավելի թանկ աստացում, այս մարդիկ վաճառում են, ավստրիականից բացի տեսնում Հայաստանում գերմանական, ռուսական և այլ և այլ, նույն ձևը ջեմերը, նույն ձևը ջուրը, ջուրը օրինակի համար կա մեր մոտ, մեր հայտնի բոլորիս բյուրը, չգիտեմ ընդեղ գառնի և այլ և այլն, ու մեր շուկայում նաև կա ֆրանսիական ջուր, ասենք Էվան, որ միև նույնա կամ Բորժոմի ջերմուկ կա, Բորժոմի նրա ներմուծում։ Ժողովուրդ ջան, գլոբալիզացիայի շրջանում չկան սահմաններ, այդ արհեստական բաները կոտրեք, այդ 2.5 միլիոնը կամ 2.9 միլիոնը բոլոր արտադրողների մտքից ընդհանրապես ջնջվի, այդ սահմանները ջնջվի, լարսի փակումը ջնջվի, ֆինանսները չգիտեմ կկազմակերպվի, այնպես որ ցանկություն թող լինի ու թող արտահանեն, գումարները պիտի ներս գան, գումարները ցանկալիա շատ դուրս չգնան։